Ոչինչ չէլ չի եղել։ Կյանքը շարունակում է շարունակվել։ Կարծես մեծ ձորերը հայոց աշխարհի մի մակարդակ անգամ չեն բարձրացել տաք մարմիններով իր որդիների։ Աստված տվեց, Աստված էլ վերցրեց, չէ։ Ինձ ուրիշ մխիթարանք տուր, Տեր, հոգին ինձ չի սփոփում, այլ թողնում է հարցեր։ Ախր հասկացիր, եղբայր եմ կորցրել։ Երբեք չտեսած, չիմացած եղբայրք, ես գոնե եղբայրք, են նսը որդի լավ էլ իմացած կյանքից շատ սիրած։ Մեկն է ամուսին, են մյուսը սեր, են մյուսը սպասում է, թե հայրը կգա։ Ներիր, հանդուգն եմ այսօր աղոթքումս, ներիր, որ կարող եմ, բայց չեմ ուզում սփոփվել, քանզի դրանով հաղթում եմ մեղքի զգացումս, չնայած ինչ հաղթել, ուղղակի լրացնում եմ։ Ինձ սփոփանք պետք չի, ինձ մի բարձ տուր, Տեր, որը կհարգի քնելուս բնական իրավունքը։ Այլապես քարից փափուկ են աշխարհի բոլոր բարձերը, իսկ քարերը փափուկ են, դրանց վրա քնել են հերոսները։ Վերցրու նրանց քեզ մոտ, նրանք արժանի են քեզ, ու երբ ես էլ գամ, մեզ ծանոթացնում մի բան ունեմ նրանց ասելու, երկար ու խրթին հայերեն մի բառ. Շնորհակալություն, թե ներողություն։ Իսկ կարելի է երկուսն էլ ասեն, ինչ, նրանք դրակարիքը չունեն, ինչ լավ է, որ քեզ մոտ նրանք ոչնչի կարիք այլևս չունեն։ Հարգելի ներկաներ, հարազատներ, մտածողներ, սրտակիցներ, այսօր մենք այստեղ ենք, որովհետև Ժորան կնշեր իր 22 ամյակը։ Ժորան նշում է իր 22 ամյակը երկնային թագավորությունը։ Մենք ոչ մի ավելորդ բան չունենք ասելու, մենք ընդամենը կարող ենք ասել շնորհավոր, փառք ու պատիվ քեզ մեր հերոս, և քանի որ այստեղ ներկաների մեջ նստած է նաև Ժորայի մայրը, խոնարհում ես ձեզ։ Իր գեղեցիկ երգը կներկայացնի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանը, շատ թեմատիկ ու շատ կարևոր երգով, հատուկ ձեզ համար։ Արսեն Գրիգորյան։ Oh.
Arsen Grigorianin, մենք շարունակում ենք մեր այսօրվա հիշատակի երեկոն և ուզում եմ խոսքը տալ Հայկանոշ Ավդիխանյանին, հերոս Գևորգ Ավդիխանյանի մորը, փառքուպատիվ նաև ձեզ, փառքուպատիվ ձեր որդուն, ով իր ամենակարևորը կյանքը չխանայեց մեր այսօրվա համար, մեր վաղվա ու մեր գալիքի համար, խոսքս ուղում եմ Հայկանոշ Ավդիխանյանին. Ես Գևորգ Ավդիխանյանի մայրն եմ, Գարանե ջան, և բոլոր մեր սիրելի ծնողներ, շնորհավորում եմ բոլորիս, մեր հերոսի ծննդյան առիթով, լինի քո ծնունդը, Ժորա ջան, եթե չլինեին մեր հերոս տղաները, մենք այսօր այստեղ հավաքված չենք լինի, ասաց, այնքան հուզված եմ, չեմ գտնում, չգիտեմ ոնց փոփեմ Գայանեի ցավը, շատ ուրախ եմ Գայան ջան, որ դու հիմա մեր հետ ես, շատ, քեզ շատ ենք սիրում, և ուրախ եմ այն համար, որ մենք հիմա միասին ենք նշում տղայի ննդյան արդը, այս կյանքը այնքան կարճա, բաց աչկերով երազա, մի ակնթարթ ոնց որ ապրենք, և կարծում եմ, որ իմաստավորված է Ժորայի և մեր բոլոր հերոսների կյանքը, թող օրհնյալ լինի որդիդ, Գայան ջան, թող բազ տղաները, բայց չեմ ուզում էլ, որ կորուստ ունենանք մենք, թող մեր նման մայրերը քիչ լինեն, այլի ասել ընդհանրապես չլինեն։ Շնորհակալություն։ Հայրենիքի մասին բանաստեղծությունները, ստեղծագործությունները շատ են, մեկը մեկից գեղեցիկ, մեկը մեկից լավ շարադրված, բայց հայրենիքի մասին գիտակցումը շատ ավելի կարևոր է, քան ստեղծագործություն կարդալը։ Հայրենիքը սկսում է տնից, հայրենիքը սկսում է մեր մայրերից, հայրենիքը պետությունը չէ, հայրենիքն են հողն է, որտեղ որ քնած են մեր հերոս տղերքը, իսկ հայրենիքի մասին ավելի լավ, քան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Շուշան Պետրոսյանն է, ոչ մեկը չի կարող երգել, Շուշան Պետրոսյան։ Thank you.
զինվորիդ ուժ, մայրերիդ հույս պարգևի Զինվորիդ ուժ, մայրերիդ հույս պարգևի Orva խորհուրդը, չէ, սպասեք, սպասեք, ես կասեմ երբ միացնեք. Այդյան, ծակիտ ծնունդը շնորհավոր. Այսօր սաղ տղերքը ընդեղ նշում են. Ես երբեք չեմ համակերպվելու իրենց կորստի հետ. Ու համակերպվողը թուրք է. Մեր բանակը հիմա ընդեղա, ցավով եմ ասում։ Արցախն էլ ավելի թանկ է, որտև տղերքի արունով է հագեցած։ Թուրքը իմ թշնամին է, Արցախը Հայաստան է ու վերջ, ու առանց Թուրքի Հայաստան։ Ժորի ծնունդը շնորհավոր։ Տղերք, ձեր ընկերու ծնունդը շնորհավոր։ Ծնվեցի